Պարոն Գրիգորյան, ձեր թույլտվությամբ անդրադառնանք ազգային անվտանգության ծառայության գործողություններին, ինչպես գիտեք, հրապարակվեց այն մասին, որ ըստ էության նաև ձեր բնակարանն էին մտել և խուզարկություն իրականացրել և տարել էին կոնկրետ փաստաթղթեր։ Կասեք, ինչ փաստաթղթերի մասին է խոսքը։ Գիտեք, ես մի անգամ այդ ստուգումից հետո հարցազրույց տվել եմ ու ասել եմ, որ ուրեմն ոչ թե անվտանգության ներկայացուցիչներն են եղել են ներքին գործերի կամ քննիչական ներկայացուցիչներ, իրենք ցույց են տվել համապատասխան որոշումը, դատարանի որոշումը, ու տանը եղել է հարցս, հետո եկել են տղաներս, իրենք նայել են, տանից վերցրել են ուրեմն բանը, իմ անձնական այբատը, և հիմա չեն վերադարձրել։ Չեն վերադարձրել, ճիշտ ասած, ես չեմ հետաքրքրվել, բայց դա երևի առաջկա օրերին անպայման կզանգեմ, չեմ հարցրել տանեցիներին, իրենք անպայման երևի հեռախոս համար թողած կլինեն, կզանգեմ և ուրեմն կխնդրեմ, որ անպայման հետ վերադարձնեն, եթե արդեն իրենց գործառույթները ավարտել են, և տարել են երկու հեռախոս։ Չօգտագործվող հեռախոսներ երևի կամ երեխաների հեռախոսները կամ հələ որ ինչ որ տարել են, ես իշքան գիտեմ, տարել են այդ 3 ուրեմն իրերը, կխանգարում ինչ որ չեն դա։ Բոլորքան իցես կանչել են հարցակնության, թե ոչ, ըստ էության 2-3 ամիս որևէ հարցակնության, որևէ բանի, ինչ չեն կանչել։ Իսկ փորձել եք հետաքրքրվել եկան մտան տուն, տարան իրերը և ըստ էության որևէ գործողություն չեն իրականացնում, ապա ինչով է դա պայմանավորված, դուք անձամբ փորձել եք հետաքրքրվել, թեկուզ ներքին կարգով։ Երբևիցե չեմ հետաքրքրվել, որովհետև ես գիտեմ, որ որևէ անօրինական բան չեմ ուրեմն թույլ տվել, և իրենց խնդիրները, եթե առավել ևս կատարանի որոշում, ես դա համարում եմ օրենքի շրջանակներում, իհարկե իրենք որոշակի նպատակներ ունեցել են, այդ նպատակները մեզ չեն ասել, թե հիմնականում ինչ են, ուրեմն ինչ նպատակով են այդ ամեն ինչը անում, ես էլ մտածելով, որ անօրինական որևէ բան չեմ արել, չեմ էլ հետաքրքրվում, իհարկե կհետաքրվեմ, որ անպայման այն իրերը, որը պատկանում է մեր ընտանիքին, անպայման հետ վերադարձում։ Իսկ առաջիկան պատրաստում եք ամեն դեպքում իրավապահներին զանգահարել ձեր իրերի վերադարձման մասին։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Բարոյական, իսկ ձեր ծանոթներից որևէ մեկին զանգահարել են կամ կանչել են, թե ոչ, տեղեկություններ կամ միգուցե մտերիմ, ընկերներ, գործընկերներ։ Ճիշտն ասած, որևէ մեկը մեկի կողմից, մտերիմների, ծանոթներից, ուրեմն նման ազանգ չեմ ստացել։